Ուզում եք տեսնել այն ամենը, ինչ դուրս է մնացել հեռուստատեսային ցուցադրումից, միացեք մեր YouTube-ի պաշտոնական ալիքին։ Սխվեք հենց այստեղ։ Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մեր կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս բարև ձեզ, դուք միացել եք երկրի թիվ մեր թոք շոուին։ Ընդամենը մեկ հայացք գցելով ծովինարին, Զոհրաբ Սիմոնյանը հասկացավ, որ գտավ նրան, ում փնտրում էր ողջ կյանքի ընթացքում։ Արդեն 2 տարի է Զոհրաբն ու ծովինարը ամուսնացած են, ապրում են Զովունիում գտնվող ժամանակավոր կացարանում, որը նրանց անվճար Զոհրաբի կողմից մատուցվող որոշակի ծառայությունների դիմաց տրամադրել է տան տերը։ Երիտասարդ զույգին չեն ընկճում կենցաղային վատ պայմանները, ֆինանսական սուղ վիճակը և նույնիսկ նրանց յուրաքանչյուրի մոտ առկա առողջական լուրջ խնդիրները։ Գաղտնիկն այստեղ մեկն է։ Զոհրաբն ու ծովինարը թեկուզ և մեծ դժվարությամբ, բայց և մեծ սիրով խնամում են իրենց զույգ որդիներին, Արամին և Արթուրին, և որ ամենակարևորն է, շարունակում են վերաբերվել մեկը մյուսին նույն հոգատարությամբ և սիրով, ինչպես ծանոթության առաջին օրերին։ Այս ընտանիքի սիրո, լավ ու վատ օրերի, լուծվող և չլուծվող խնդիրների մասին այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Երջանկության և դժբախտության, ցավի և ուրախության և ցանկացած դժվարության պահին նրանք պատրաստ են միմյանց հետ լինելու։ Հրավիրում եմ մեր տաղավար Զոհրաբ Սիմոնյանին։ Բարի երեկո, Զոհրաբ։ Բարի։ Ինչպես հայտնվեցիք այն պայմաններում, որ քիչ առաջ տեսնում էինք։ Մինչ ամուսնանալս ապրել են Վարձով, հայրիկիս ու մայրիկիս հետ մեկ սենյակ, ամուսնանալուց հետո զգացի, երեխաներից ծնվելուց հետո զգացի, որ ցինք նեղված կա, եղբայրս էլ ծնողներիս հետ, այն 4 զավակների, 4 երեխաների, ես տեղափոխվել համել ի վիճակի չէի առանձին ապրել Վարձ տալու, նշված բնակարանը, որ ցույց տվեցին, ինչ որ անհատ որպես պահակ ինձ, ասենք իր անասնագոմերին ու անասնակերի համար, Վարձի դիմաց տրամադրել է բնակարանը, ապրում ենք այնտեղ, ես իմ երկու երեխաները եւ կինս։ Մենք այսօր հնարավորություն ունենք լսելու այն անհատի բարեկամին, ով ձեզ տրամադրել է այդ տունը։ Պարոն Շիրիմ Կարոյանը հեռախոսազանգի ժամանակ պատասխանեց, թե ինչ կերպ են այս ընտանիքի անդամները հայտնվել այդ տանը։ Եթե մազի դրանք ընդ տանը մնում են, Վարձ չեն տալու, ստրոսենդ բաղկություն են անում դրանք։ Չունեն, որ մարդը գնեն, փոքր երեխ ունեն երկար։ Վիճակները լավ չի ասեն։ Տան Վարձի դիմաց դրանք ընդ բաղկություն են անում, իդի դուները նայում են, տան ասում անասուն են, այդ ձևի էլի։ Նորմալ, նորմալ մարդը դա շատ խելոք, շատ խելացի ժողովուրդ է։ Ինչին է պետք բաղկություն անել, ինչ կա այդ տարածքում, ինչ է քսկում։ Տարածքում, ասենք ամառը կանանային սեզոններին, ասենք անասնակերն է եղել, ասենք ձմեռվա պահուստը, իսկ հիմա ասենք անասուններ են, անասուններին ասենք պահակություն եմ անում, որ ասենք ձայնը լսվում, ինչ-որ իրար, ասենք տարածքին, որ ուրիշ մարդ չի մոտիկանա, վնաս չտա, ասենք համել իրանց, եթե ինչ-որ շարժը զգում եմ, ասենք դուռը բացեմ, նայեմ, կամ իրան զանգարում եմ, իրան գալիս են, ինչ որ խնդիրներ չեն։ Կներեքիս դու կողքից եկամուտ ունեք բաց այդ աշխատանքից։ Դե եկամուտ կողքից աշխատ ցկտում եմ ամեն ինչ անել, բայց ասենք երեխաներ, ես ունեցել եմ պրոբլեմ մեջքի հետ կապված եւ նարդային երեխաներից հետո այդ խնդիրը, ասենք երեխաների կաթի համար գումար աշխատելը, իրանք զույգ երեխաներ են, ասենք ավելի ծանրաբեռնված աշխատել եմ ու ասենք հիմա ի վիճակի չեմ, բայց էլի ձգտում եմ անել, որ մեկ օր, որ աշխատում եմ, զգում եմ, որ երկու օր չէ, իրոք ի վիճակի չեմ, պարկած եմ լինում։ Այսինքն ֆիզիկական ծանր աշխատանքը ձեզ զորու չէ, դժվար է գալիս։ Հա, հիմա չէ, զորու չեմ անելու, բայց ստիպած անում եմ։ Քանի տարեկան եք, Զոհրաբ? 30։ Այդ որ տարիքից են սկսել առողջական խնդիրները։ Առողջական խնդիրները սկսվել են 2000 թվականից։ Ինչի արդյունքում, ինչի պատճառով աշխատել եմ հայրիկիս օպերացիայի վիրահատության խնդիրների համար, ասենք այն ժամանակ ես սաղ երեխաներով ենք աշխատել, ասենք այդ ժամանակ այս
հայրիկիս առողջական խնդիրները։ Այսինքն աշխատել եք, ինչի արդյունքում ունեցել եք սեփական առողջական խնդիրները։ Հա, ունեցել եմ սեփական առողջական։ Վնասել եք մեջքը, հա՞։ Ճիշտ եմ հասկանում։ Ինչ որ Զորապ ջան, ես խնդրում եմ մի հատ ասեք, ինչ եք զգում դուք, որ ասում եք մեջքը ցավում է։ Հիվանդացել եք։ Ինչ եք զգում, մի հատ խնդրում եմ նկարագրեք։ Չեմ կարում, ասենք, ձիգ կանգնել ու ասենք գիշերը չեմ կարողանում ոչ մեջքի վրա պարկել, ոչ կողքի պարկել, ոչ փորի վրա։ Ասենք անընդհատ պատտվում եմ, որ կարենամ գոնե մի քիչ ասենք քայլելուց։ Քայլելուց երկար չեմ կարողանում քայլեմ հիմա այս հատվածում, ասենք ուռումա, ինչ որ ձգվում է, չեմ կարողանում քայլել, երկար նստում եմ, քայլելուց հետո ասենք որ նստում եմ, էլի զգում եմ, որ չի, ինչ որ ասենք ոնց որ ոտքս չեմ զգում։ Մենք հիմա հիմնվելու ենք ընդամենը Զոհրաբի ասացի վրա, որովհետև ֆինանսների բացակայության պատճառով նա նույնիսկ բուժ զննում չի անցել եւ չկան այսօր բժշկական փաստաթղթեր հավաստելու կամ ապացուցելու որևէ հիվանդության առկայություն կամ դրա բացակայություն, ամեն ինչ պարզ է։ Զորապ, ես առաջարկում եմ եւս մեկ անգամ տեղափոխվենք այն տարածք, որտեղ արդեն մեզ պարզված հանգամանքներում դուք ապրում եք։ Տեսնենք թե ինչ է առհասարակ այդ տուն կոչվածը։ Տեղից է, դրոստը հեսա սենց արանքներից, էլի դեղերը չի օգնում, ընդեղ էլ կա կարիճներ են դուրս գալի, ինչ որ տարականներ են, ասենք դեղին էլ համֆինանսապես չունենք, որ ամեն օր դեղ անենք, հեսա այս բաների արանքից է, այս մասերից է դուրս գալի, հեսա սենց ընդերանքից շատ այն պատերից է դուրս գալի։ Եղել են դեպքեր, որ երեխաների ոտի վրա է հենց եղել, ուղղակի աստված է եղել, աստված է տվել, որ շուտ հասելենք, չեն խայթե երեխաներին։ Համ կարավաթը կոտրված է, հնարավորություն չունենք իր այդ բանը սարքենք, համ էլ որ արդեն մեծացել են, Արտուրիկս քնում է ստեղ, իսկ Տիկինս ու տղաս քնում են ընդեղ, ես էլ բնականաբար քնում եմ ընդեղ։ Փոքրիկ տաշտի մեջ ենք համլված քանում, համ էլ երեխաներն ենք լողացնում։ Սեղմեք այստեղ, եթե ուզում եք տեսնեք այն ամենը, ինչ դուրս է մնացել հեռուստատեսային ցուցադրումից։ Կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքը YouTube-ում։ Մենք այստեղ ենք 24 ժամ։ Ծովինարը ձեր առաջին կինն է։ Չէ, երկրորդ կինը։ Առաջինի դեպքում ինչը չի հաջողել։ Նրա հետ պրոստի իրար չենք հասկացել։ Որքան ժամանակ ապրեցիք։ Մոտավորապես 3-4 ամիս։ Ունեցել է հոգեկան խնդիրներ, որովհետև ասենք ես չեմ կարա բացատրել։ Ինչ կերպ էին դրանք արտահայտվում։ Անընդհատ ստրեսների մեջ էր ընկնում, ասենք ինչ որ ես ասում եմ, չեմ կարողանում էլի, ասենք էդի իզորու չեմ գումարը, տենց ասենք ինչ որ կռիվներ էր սարքում, հիստերիկաներ էր անում, կռիվներ էր, ինքը անընդհատ կռիվներ էր սարքում, ինքը անընդհատ ուզում էր պահանջներ էր դնում, որը գիտեր հնարավոր չի իրականացնել, ասենք ինքը ուզում էր շուշուտ գնալ, ինքը Գյումրի քաղաքից էր, շուշուտ գնալ հայրական տուն, դե ես էլ ճիշտ ասած վատ բնավորությունը հիվանդություն չի, ձեր ասելով պարզապես վատ բնավորություն ա ունեցել և դա հոգեկան հիվանդություն չի, ուրիշ բան եթե իրոք հոգեկան հիվանդություն ունեցի։ Դե ասենք քանթա, եթե ես մի բան ասում եի, չէ, ինքան ոնց որ ստրեսների մեջ կռիվ ինչ որ բան ասենք չէ, զգում եմ որ չի տիրապետում։ Ես իր բանկին հոգնեցրել էր։ Կռիվների պատճառը հիմնականում ֆինանսական են այդ պատճառները։ Դե ասենք տարբեր է լինում եղել, տարբեր խնդիրներ է եղել։ Բացի ֆինանսները, ի՞նչ խնդիրներ են եղել ձեզ մոտ։ Իր հետ կապված։ Այո։ Իր հետ կապված ֆինանսները ու ասենք նրա առողջական տարօրինակությունները։ Հորտում գնալ գալը, ինչպես նշեցիք։ Հա, էլ անընդհատ ուզեցել է գնալ, դե ես էլ։ Որտեղ էիք ապրում նրա հետ։ Այդ ժամանակ էլի Զովունիում, ասենք այն ժամանակ Վարձով։ Կրկին Վարձով։ Հա, ի վիճակի էինք Վարձով։ Իսկ ձեր երկրորդ կինը աշխատում է, չի կարող աշխատել, հա, երևի։ Մինչ ամուսնանալ ենք աշխատել է, ամուսնանալուց հետո, որ ասենք, էլ երեխաների պատճառով։ Հա, երեխաների պատճառով։ Չէ, անում է ինքը, ասենք։ Ինչ։ Լինում է, որ ասենք տարիքով ամուսիններ են, բնակարանը ասենք հայաթա մաքրելու, ասենք դիմում են ինձ,
զանգարում են, ես երեխաներին ենք քնացնում, գնում ենք միասին, ասենք թողնում եք երեխաներին միա։ Հա, քնած իրանք եթե հանգիստ դնում ես, երկու ժամ քնում են։ Բայց դա մնում կամ ասենք բոլոր դեպքերում վտանգավոր չի, Զորաբ ջան։ Դե ժամանակ փոքր էին հանգիստ ենք, հիմա արդեն որ աշխուժացել են, էլ մեկս մնում է, պարտադիր ասենք մեկս մնում է, թեկուս քնած են լինում, մեկս տանում են։ Իրականում մեր դիտարկումների համաձայն տիկի Նայդա, այս ընտանիքը փորձում է ամեն ինչ անել։ Այո, այո։ Բարի ամենաուղիղ իմաստով։ Եվ դա գնահատելի է, այո։ Մենք այսօր վերնագրել ենք հաղորդումը Զոհրաբի խոսքով, գտա նրան ու իրականում այն ջերմությունը, որ իրենք որպես զույգ ունեն եւ համակցված է պարզապես միայն սոցիալական խնդիրներով, ավելի այսպես կարևորված է դարձնում կարծես հարաբերությունները, համենայն դեպս մեզ մոտ այդպիսի տպավորություն ստեղծվեց, իսկ մենք քիչ պատմություններ ու ընտանիքներ չենք տեսել զուգահեռներ անցկացնելու համար, ինչպես գտաք նրան ու այսօր էլ արդեն հայտարարում եք, որ հպարտությամբ գտակ նրան մայքին, ով կիսելու է ձեզ այդ ցանկացած դժվարություն։ Ուրեմն ինքը Եղվարդ քաղաքից է, Նայիրի շրջան, որտեղ որ վարձակալությամբ մենք բնակվում էինք, դրա դիմացը խանութ կար, այդ խանութում ինքը այդ ժամանակ ասենք սովորում էր, որ աշխատի, դե ասենք նենց ստացվավ, մի քանի անգամ անցա դառա, ոնց որ գնացի եկա, տեսա, ասենք հետո խանութի աշխատողին հարցրեցի, ասի տիկինան այդ ինքը ով է, ինչ է, ասեց ինքը ինձ փոխարինողն է, այնպես շփվեցինք, հետո ինքը որ արդեն ինքն էր աշխատում, ասենք առավ դուր արեցի բան, զգացի որ չէ, իրոք գտել եմ նրան, էլ հասկանում ենք իրար։ Ես այստեղ առաջարկում եմ միջակետ դնել եւ դաթար հայտարարել եւ փոքրիկ դաթարից հետո արդեն գնալ հենց այն խանութ, որի դիմաց առաջին անգամ Զոհրաբը տեսավ Կովինարին։ Կիսաբաց լուսամուտներն է սա, մի քանի րոպեից հետ ենք գալիս։ Կիսաբաց լուսամուտներ, բարեգործական հիմնադրամ Հայաստան եւ Family Rescue Fund Միացյալ Նահանգներ։ Մենք կանգնում ենք այն ընտանիքների կողքին, ովքեր դժվարություն ունեն եւ հայտնվել են կիսաբաց լուսամուտների տաղավարում։ Եթե դուք էլ ցանկություն ունեք օգնության ձեռք մեկնելու, ապա կարող եք դա անել առցանց online։ Երակի wfrf.am, այցելեք մեր պաշտոնական կայքի ինտերնետում եւ ընդամենը 1 րոպեում կատարեք ձեր նվիրատվությունը։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Զորապ, վերադառնալով տաղավար, ես առաջարկում եմ միասին ուղևորվել այն խանութ, որտեղ դուք եղաք նաև մեր նկարահանող խմբի հետ։ Ահա թե ինչպես է մոտավորապես եղել Զոհրաբի եւ Ծովինարի հանդիպումը։ Զոհրաբի աչքերով։ Եկել եմ խանութ, ասենք պատվանից տեսել եմ Ծովինարին, դե մի որոշ ժամանակ չէի գալի խանութ, ճիշտ է։ Դե որ տեսա, ոնց որ այնպես սիրալվել ենք, խանութի տիրոջն է շատ շնորհակալություն, ընդառաջել է ամեն հարցով, ասենք մի օր պետք է եղե մի քիչ շուտա բաց թողե, որ ասենք հանդիպել ենք, զրուցել ենք։ Ես ուզում եմ այս ընտանիքի մասին փոքրիկ ինֆորմացիա ձեզ տալ, որ նրանք չեն դիմել կիսաբաց լուսամուտներին, մենք ենք տեղեկացել նրանց մասին եւ խնդրել, հրավիրել, հորդորել գալ եթերի։ Ես մեծ հարգանքով եմ լցված ձեր եւ ձեր կնոջ հանդեպ եւս Ծովինարի Հայրապետյան, ում այս պահին էլ ուզում եմ հրավիրել տաղավար դիմավորել։ Բարի երեկո։ Դուք ինչպես եք հիշում այդ պատմության սկիզբը, որը ամուսնությամբ ավարտվեց։ Ամուսնությամբ ավարտվեց, որովհետև հասկացանք իրար, ու ամենակարևորն է այդ ընտանիքում, որ մեկը մյուսին հասկանում է, իսկ մենք հենց առաջի բառից հասկացանք իրար։ Հիշում եք առաջին քայլը, որը տղամարդն արեց ձեր ամրոցը գրավելու համար։ Իհարկե հիշում եմ։ Ինչպես էր։ Երբ մտավ խանութ, տնորենը խանութում էր, թույլ տվեց, որ տեսավ, որ մենք սիրարված ենք,
Արդեն ոչ 1, ոչ 2, արդեն սիրարված է։ Չէ, ժամանակ արդեն մտել էր խանութ։ Այսինքն դուք էլ աչքի տակ ունեիք, հա, նկատել էիք դրան։ Այո։ Մտել էր։ Հիշում եք ինչեր էր գնում, ինչ ծախսեր էր տեսնում, որ ձեզ ուղղակի հերվից գոնե մի աչքի փոճով տեսնեց։ Երբ առաջի անգամ մտա այդ խանութ, արդեն մարտի 8-ն էր։ Ահա։ Մարտի 8-ի կապակցությամբ գեղեցիկ բուկետ էր բերել, հենց իր ասած առաջի հայացքից, որ սիրահարվել էր։ Ինչ ծաղիկներ էին։ Գեղեցիկ վարդեր, բնականաբար։ Ռոմանտիկ։ Այդ ժամանակ խանութում կամերաներ կային դրած եւ մեր տնորենը տեսել էր այդ ամենը։ Ասես ծովինար, ո՞նց է արդեն 2 օր է խանութում աշխատում ես, քեզ արդեն ծաղիկներ են բերում։ Դե ասցի բերեց, չկարողացա, վատ կլիներ, որ ետ դարձնեի բնականաբար։ Ինչի մերժել տղայի վերջը։ Ինչի մերժեի։ Լավ ասեց, դե որ ընդունել, ընդունել ես։ Հետո որ երեկոյան եկավ հարցնի, որ տուն ուղեկցի, արդեն ինքը իրան որոշել էր, որ պետք է տուն ուղեկցի առանց իմ կարծիքը հարցնելու, ինքը իրանով այդ քայլերը արել, ոչ մեկ, ասենք, ոչ համաձայնությունը հարցրել, ոչ ինչ որ մի բան։ Գուցե ձեր աչքերը այո էին պատասխանել վարդերն ընդունելուց։ Զորա, ինչի՞ մի անգամից որոշեցիք, որ պետք է Վարդերից հետո հաջորդ քայլը դեպի ամրոցի գրավումը լինի նրան ուղեկցելը տուն։ Չեմ կարող ասեմ, երևի իրոք քայլը ծեր առաջին առաջինը։ Իսկ տուն ձեր տուն ծովինար թե իրեն մոտ ուղեկցեց։ Ոչ, տուն ուղեկցեց։ Քոտում։ Ու մեկ ամիս շարունակ Մեկ ամիս շարունակ ամեն երեկո գիշերվա 11-ին տուն չէր թողում, որ ես մենակով գնայի, միշտ ինքը ինձ հետ պետք է լիներ, միշտ ինքը տուն ուղեկցեր։ Ծովինար ջան, եթե ճիշտ նկատեցի, դուք հուզվեցիք, հա՞։ Այ մի հարց տամ, էլի չգիտեմ կարելի է այդ հարցը ուղղել թե չէ, եթե չի կարելի մի պատասխանեք։ Եթե ձեր արցունքները խոսքեր ունենային, ինչի մասին կպատմեին։ Ինչի համար լաց եղա։ Կպատմեն այդ մի ամսվա ամբողջ եղածը։ Հրճվանքի, հա։ Հրճվանքի սիրո։ Ծովինար, ձեզ համար խոչընդոտ խնդիր կամ հանգամանք չէր, որի վրա կենտրոնանալ էր պետք, որ առաջին ամուսնությունը եղել, չի հաջողել Զոհրաբի եւ Կարինեի մոտ։ Չէ, այդ մեկ ամսվա ընթացքում, երբ որ հասկացա Զոհրաբի հոգեբանությունը, իր վերաբերմունքը դեպի ինձ, այդ 2-3 օրվա դեռ չես ճանաչում աղջիկան, դեռ չես հետաքրքրվել, թե ինքը ով է կամ ինչ որ անցյալ ունի։ Նույնն էլ դուք կարող եք ասել, ոչ հետաքրքրվել եք, ինչ տղա է որտեղից։ Հա, ոչ, ես էի հետաքրքրվել, թե ինչ տղա է, ինչպես է, բան, այդ 3-4 օրվա բանը, որ ինք այդ վերաբերմունքը ինձ ցույց տվեց, հետո արդեն քիչ-քիչ ինքը պատմեց, թե իր գլխով ինչ էր անցել, ինչ է արել այդ կինը եւ այլ եւ այլ։ Ծովինար, մեկ ամիս հետո համաձայնել համատեղ կյանք սկսել, ռիսկա ինչ է դա։ Ես որ խանութում աշխատում էի, համարյա 15 օր կներ արդեն ծանոթ ենք, ինքը իր ծնողների հետ գնում է մեր տուն և մեր ծնողների, իմ ծնողների հետ առանց ինձ ես այդ ժամին գործի եմ լինում, արդեն առանց ինձ խորհրդակցում եմ ծնողների հետ, որ այս օրը, երբ ծովինարը խանութը հանձնեց, ես գալու եմ ծովինարին տանը։ Ծնողների ում նկատի ունեք, որովհետև գիտեմ ձեր հայրն ու մայրը բաժան են։ Ծնողներիս նկատի ունեմ հայրական տատիկիս եւ հորս, որովհետև դուք առանց մայրական գուրգուրանքի եք։ Հա, մայրս այստեղ չի եղել, Հայաստանից դուրս է եղել, վերջերս է վերադարձել։ Որ տարիքից մաման չի եղել ձեր կյանքում։ 6 6 տարեկանից չի հետաքրքրվել ընդհանրապես ձեզանով։ Հայաստանի Հանրապետությունից դուրս է եկել, վերջերս է վերադարձել, իմ հոպարով, չերես իմ հոպար հետաքրքրվել է, որ ասենք ես կամ գոյություն ունեմ, ամուսնացել եմ, արդեն ինքը թոռներ ունի ու փորձել է ինձ գտնել։ Տիկին Հասմիկի մասին է խոսքը, Ռուբինյան, նա ձեր մայրն է։ Մենք դրա հետ էլ փորձեցինք կապ հաստատել, քանի որ սկսել եք շփվել վերջերս։ Ահա նա ինչ մեզ պատմեց զրույցի ժամանակ։ Սեղմեք հենց այստեղ եւ միացեք Կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքին YouTube-ում, եթե իհարկե ցանկանում եք առաջինը տեսնել այն տեսանյութերը, որոնք մենք պատրաստել ենք ձեզ համար։
Ինքեսան մի արտակարգ մարդ է, ուղղակի վատ առողջը, որ ասեմ իմ աղջիկս էլ լավ առողջություն ունի, 100% անոնց չէ։ Կիսովկեսյանը նորմալ մարդիկ են, ես իրանց դեմ ոչինչ չունեմ, ես նրանց շատ հարգում եմ, ուրանք էլ վատ ապրող մարդիկ են, չեն կարողանում, ինչքան ասենք ոնց ես եմ հասնում, նրանց են ունությամբ ասենք իրանք են հասնում, սիրով ընտանիք են, բայց որ սերը ըստեղ իրենց ինչ ուտելու չի, երեխաներին հագցնելու չի, երկար ժամանակ ստեղ չեմ եղել, բայց կապեր ունեցել եմ երեխու հետ, ես իմ երեխուն ինչքան կարողացել եմ, ինչքան հնարավորություն ունեցել եմ, կարողացել եմ իմ երեխուն օգնեմ իմ հիվանդ վիճակում։ Հետաքրքիր է, ձեր մայրը ասում է սերը չեն ուտում, բայց միևնույն ժամանակ ձեզ միայն այդ սերը փոխանցել է տարիներ շարունակ։ Դրա համար ես հիմա փորձում եմ այն ջերմությունը տամ իմ երեխաներին, որը չեմ ստացել այս տարիների ընթացքում։ Տեսեք, գուցե իմ ուղղակի հարային արձագանքն է դրան, որ հա տես վայց տարեկանից մամատ քեզ թողել է, նա նույնիսկ այդտեղ ոչ մի վատ բան չի տեսնում ու չի մեկնաբանում։ Ես անկեղծ եմ ասում եւ կրկնվում եմ, հիացած եմ ձեր զույգով։ Ես ուզում եմ ասել, որ կարելի է տատիկին շնորհակալություն հայտնել, որովհետև ակները վեր մոտեցավ, կոկիկ նստեց, խոսակցությունը կոկիկ է բավականին, այս տատիկի դաստիարակությունն է, կարելի է նաև շնորհակալություն հայտնել տատիկին, իսկ ինչ մնում է կարճ մեկ ամսվա ծանոթությունը, ուզում եմ ես էլ բացահայտեմ, որ ես էլ իմ ամուսնու հետ ունեցել եմ մեկ ամսվա ծանոթություն, բայց ունեմ արդեն տասնյակ տարիների համատեղ համերաշխ եւ սիրո կյանք։ Զորապ, դուք հիմա տվյալ պահին վատ եք ձեզ զգում։ Այս պահին չէ, պրոստը մի քիչ ուզում եմ։ Հուզական առումով եք վատ զգում, ֆիզիկապես նորմալ եք, որովհետեւ բոլորը նկատում են, որ դուք անընդհատ դիսկոմֆորտի մեջ եք, ցավեր, բայց ասենք չէ, հուզական։ Ես ուզում եմ ձեզ դիմել, աչիկո, ձեր մայրիկը ոչ մի կերպ չի կարող կոմպենսացնել այն, ինչ որ չի արել տասնյակ տարիներ, հիմա ինչ որ կերպ ձեզ օգտակար լինի ձեր ընտանիքին, ձեր բալիկների նկատմամբ լինի ակտիվ։ Երբ Ռուսաստանից վերադարձել է, արդեն հիվանդ է եղել, սրտի մի կլապանը փակ է։ Գիտեք, երեխաների հետ զբաղվում են, հաճախ առողջանում են նաև, այդպիսի բան էլ կա։ Հա, գալիս է, գնում է, ճիշտ է, բայց… Չէ, գալ գնալով չէ, օգնի, ուղղակի օգնի, որ դուք կարողանաք աշխատել։ Տիկին Այդա, արդարացի լինելու համար իրականում երկրորդ ամուսնություն կա տիկին Հասմիկի Ծովինարի մոր կյանքում, որտեղ ամուսինը մահացել է, դրա խնամքի տակ է 8-ամյա երեխա, եւ դժվար թե նա կարողանա համատեղել դա, այսինքն որպես տատիկ նա այդքանով էլ չի կարող լինել, որքանով դեռ պարտականություն ունի մայրիկ լինելու 8-ամյա երեխայի համար, որպեսզի նույնը չկրկնվի Ծովինարի հանդեպ։ Ու հրաշալի արտահայտություններ են, ջերմությունը, որը ես չեմ ստացել, փորձում եմ հիմա կոմպենսացնել իմ երեխաներին։ Երբեմն մեծ հաջողությամբ եւ ամանկասակ երեխաների եւ թոռների դաստիարակությունը կամ գոնե մասնակի դաստիարակությունը տատիկները վերցնում են իրենց վրա։ Իսկ կան տատիկներ, որ շատ ու շատ բաներ են վերցնում հանուն թոռնիկների։ Ես ոչ մի դեմ բան չունեմ ձեր հարգաժամայրիկին, բայց ուզում եմ իր այն խոսքի փոխարեն, որ սերը չեն ուտում, այնու ամենայնի ասեմ, եւ եթե մարդիկ այդ մասին երբեք չեն մտածել, եւս մեկ անգամ մտածեք, կյանքում ամենակարևոր բաները մենք զգում ենք, ոչ թե շոշափում ենք կամ մարսում ենք, ամենակարևոր բաները, դա մեր կարոտն է, մեր սերն է, մեր մարդկային աջակցությունն է, չգիտեմ, տխրությունն է, լավ տրամադրությունն է, դա զգալու վրա է, ոչ թե ուտելու, շոշափելու, դա ամենակարևորն է։ Ծովինար ջան, ես ուզում եի ճշտել, դուք ինչ առողջական խնդիրներ ունեք։ Հուզվելուց կամ մի փոքր ջղայնանալուց սրտիս կողմից ութի հետևից ծակոցներ եմ զգում դեպի սիրտ։ Որովհետեւ ստուգում անցել եք դուք։ Ստուգում չեմ անցել, որովհետեւ ասել են հետազոտություններ, կարող է ինչ-որ հորմոնալ խնդիրներ է, ստուգումներ, անալիզներ, իսկ դրանք ասենք գումարի հետ է կապված։ Իսկ Զորապ, դուք անցել եք ստուգումներ, թե դուք չեք անցել։ Ոչ, չեմ անցել, որովհետեւ ֆինանսապես ասենք… Զորապը իմ մոտ է ստուգումներ անցել, նոր մենք նախնական հաղորդումը, ես մոտեցա Զորապին, շատ համեստ կանգնած էր ու փորձեցի դիագնոզել իրեն, շոշափեցի
ողնաշարային համակարգը, ինքը ուրեմն ունի Շերման Մաոյի հիվանդություն, դա կիֆոսն է, եւ ունի կոշկակարի կուսկ, եւ ողնաշարը մի քանի տեղից դեֆորմացիա ենթարկված։ Դա այնպեսի ագնահայտ մի բան է, որ դա այսպես ասած շատ մեծ գիտելիքներ պետք չի բժշկության մեջ, որ հասկանալ։ Լավ, ինչի պատճառով է դա լինում, պարոն Կարապետյան, իրականում։ Դա դրանց պատճառները իրենք անհայտ են, բայց դրանք ունենում են իրանք իրենց ծննդյան օրվանից որոշակի շեղումներ, եւ նրանց ասենք ապրելակերպ, ապրելա պայմանները նպաստում են, որպեսզի իրենք ավելի ասենք խոր բնույթ կրեն, եւ հիմա ինքը հիմա տեսեք ինչպես է հուզվում ինքը, դա այս ողնաշարային հիվանդությունը նշանակում նաև նյարդային տասի հիվանդություն, այսինքն դա նյարդային տասի հիվանդությունն է, այսինքն նստած իրա հուզումնային այդ վիճակները վաղուց պետք է այս մարդուն դիագնոզաս լինեին, համապատասխան կարգ պետք է իրեն շնորհած լինեին եւ կունե ասենք իրեն առողջության զբաղված լինեին, այսինքն այն աստիճան է, որ այստեղ պիտի հաշմանդամության կարգ էլ լիներ նույնիսկ, այո ես հիմա ինչ եմ ասում դեն։ Ու թոշակավորված պիտի լիներ ստանար պետության կողմից համապատասխան։ Ես ավելի խորը ես կիսաբաց լուսամուտների անունից, որը միշտ անում ենք մենք այստեղ, ես խոսք եմ տալիս ես, որ ինչ օգնություն կարող եմ ես իմ կողմից կարող եմ ցուցաբերել ձեզ։ Դորակալ եմ մասնագիտության ոլորտում է, եւ ես շատ հավանեցի ձեր ընտանիքը, շատ հավանեցի կինը պրոբլեմներ անպայման կունենա, որովհետև քաշային կատեգորիայով իր այնպիսի լուրջ մոտեցումներ են պետք նաև իրեն, այնպես է, որ ընտանիքը այդ ամեն ինչի կարիք ունի, այդ հոգայության կարիք ունի, կոնե ասենք այդ բեռներից մեկը փոքրությամբ ես վերցնում եմ իմ վրա, որպեսզի կարողանամ այնպես անել, որ կոնե ասենք նորմալ ապրելակերպ ունենաք, դες ես պատական չհասցրեցի իրան ինքը ինչ է զգում, ինքը բոլոր այդ սիմպտոմները, դեպքում քաշի ավելացման խնդիրը երեխաների ծննդաբերությունից հետո է եղել, եւ նա այսօր աճում է նույնիսկ շրջանառության ու շատ տեսակի խախտումներով, եւ երբեմն ասենք գենետիկ, ասենք որ ասեց իրեն մայրիկի ասենք այդ սրտի պրոբլեմները ասենք կան, նաեւ լուրջ հետազոտության կարիք ունի, որ կարողանան բացահայտել, այնպես որ ասենք եկեք տեսնենք, թե իրականում առօրյան որքանով է նպաստում, որ առողջական վիճակն ավելի խորանա։ Նախ եւ առաջ տեսնենք, թե Զոհրաբն ինչով է զբաղվում, մենք նրան փորձեցինք ֆիքսել նաև մեր տեսախցիկով։ Ստեղից ջուրը վերցնում եմ, ասենք հատիկ-հատիկ տալիս եմ, էսի տանտիրոջ բարեկամին։ Դե այն պայմանով հիմնականը ես չեմ անելու, անող աշխատողը լինելա, դե ես որ ֆիզիկապես ի վիճակի չեմ, այն մարդն ասում է, հա դու գոնե պահակությունը կանես։ Հա ես էլ անում եմ, ասենք ամեն ինչով օգնում եմ։ Ստեղից խմելու ջուրը վերցնում ենք, դե որ դիկինս հիմա ասենք ինքը ավելի վատ առողջ է, ես ոչինչ դե տղամարդան ջուրը ես եմ տանում, ասենք ամանների համար խմելու, ամեն ինչի համար ջուրը վերցնում ենք, տանում, շատ ախ լինում է, դնում ենք արևին, նոր տականում է, որպեսզի հոսանքի հարցը չլուծենք։ Ես միշտ զարմացել եմ, որքան կարող է համեստություն, թե ընկճվածություն լինել մարդկանց մոտ, երբ որ կան խնդիրներ, այսինքն դրանք շատ ավելի կծկում են, այսպես հակում են մարդկանց, ինչպես դա եղել է այստեղ, իսկ մենք դրանց երկար ենք համոզել մինչև տաղավար բերելը, ու ինձ թվում է հիմա դժգոհ չեք, չէ՞, որ ի վերջո մենք շատ խնդրեցինք դուք այսօր այստեղ գալ։ Շատ շնորհակալ, շատ ուրախ եմ։ Թույլ կտաք պարոն Մուրադյան։ Այո։ Քանի որ տեսնում են ծովինարը լաց է լինում, ծովինար ջան, ձեր հիվանդության հետ կապված մի փոքր լրացում պետք է անեմ։ Գուցե ձեր հիվանդությունը բոլորովին օրգանական չի։ Դուք ասիք, որ հուզվելու պահին դուք սրտի շրջանում ծակոցներ եք զգում, դա կարող է սոմատիկ։ Այո, դուք շատ հուզական եք։
Ձեր մոտ կա անկճված մարդու բոլոր սինդրոմները, ես տեսնում եմ, եթե դա կարող է իմ կոլեգան չի թողնի սուտ խոսեմ, դա կարող է սոմատիկ հիվանդությունների թվին պատկանել։ Այսինքն սովորական ժողովրդի մեջ ասում են կեղծ ցավեր, ոչ թե ցավում է, այլ դա ցավից է։ Քանի որ ձեր կյանքը դարձել է մի խնդիր առողջության հետ կապված, ձեր հուզական ապրումները կարող է ձեր մարմինը բերեն կեղծ ցավերի։ Այդ հարցում ես ձեզ կօգնեմ, եթե դեմ չեք, կհանդիպեք իմ հետ, ես պատրաստ եմ նույնիսկ ձեր մոտ այցելության կամ քանի որ փոքրիկներ ունեք, եւ 1-2 հանդիպումների ընթացքում մենք կպարզենք, դրանք իրական ցավեր են, թե դրանք հուզական սոմատիկ իրական են։ Հիմա մեր եթերում փոքրիկ դաթար, որից հետո մենք միասին փորձենք պարզել, թե այս ընտանիքը ինչ միջոցներով է փորձում հայթայտել առաջնահերթ երեխաների սնունդի գումարը։ Այս ընտանիքում սոցիալական և առողջական բազմաթիվ խնդիրներ կան, բայց ամեն ինչ հաղթահարում են սիրով, քանի որ մեծ սեր կա։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ Ընդամենը մեկ հայացք գցելով ծովինարին, Զոհրաբ Սիմոնյանը հասկացավ, որ գտավ նրան, ում փնտրում էր ողջ կյանքի ընթացքում։ Արդեն 2 տարի է Զոհրաբն ու ծովինարը ամուսնացած են, ապրում են Զովունիում գտնվող ժամանակավոր կացարանում, որը նրանց անվճար Զոհրաբի կողմից մատուցվող որոշակի ծառայությունների դիմաց տրամադրել է տան տերը։ Երիտասարդ զույգին չեն ընկճում կենցաղային վատ պայմանները, ֆինանսական սուղ վիճակը և նույնիսկ նրանց յուրաքանչյուրի մոտ առկա առողջական լուրջ խնդիրները։ Գաղտնիքն այստեղ մեկն է։ Զոհրաբն ու ծովինարը թեկուզ մեծ դժվարությամբ, բայց եւ մեծ սիրով խնամում են իրենց զույգ որդիներին, Արամին եւ Արթուրին, եւ որ ամենակարևորն է, շարունակում են վերաբերվել մեկը մյուսին նույն հոգատարությամբ եւ սիրով, ինչպես ծանոթության առաջին օրերին։ Այս ընտանիքի սիրո, լավ ու վատ օրերի, լուծվող եւ չլուծվող խնդիրների մասին այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Գտա նրան, հայտարարում է մեր այսօրվա հյուրերից մեկը եւ խոսքն ուղում կնոջը։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք ու այստեղ եմ ուզում հրավիրել Զոհրաբի ծնողներին՝ Տիկին Նորիկին եւ պարոն Աշոտին։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Տիկին Նորիկ ձեր անունը անձնագրով Նորիկ է, բայց ես բոլորը Նորա են ասում, ես էլ այդպես հենց ձեզ կդիմեմ։ Ձեր ընտանիքը ունեցել է Հրազդանում բնակարան, որը դուք կորցրել եք ինչ պատճառներով, եւ այսօր բոլորը ստիպված եք վարձակալական հիմունքներով ապրել։ Ես 76 թվականին ունեցել եմ խոցի վիրատություն, դրանից հետո 2001 թվականին նորից խոցի 12 մատյա աղեկի վիրահատություն։ Ծանր վիճակներով ես գումար վերցրեցի, տունը անձնել եմ գումարի տիրոջը, որպեսզի ես այդ գումարը կարողանամ հայթայթեմ, աշխատեմ, աշխատանքս հավաքեմ, հետ վերադարձնեմ, տունը վերցնեմ։ Մի այսպես եկավ վիճակներս այնպիսի պայմաններ ստեղծեց, որ… Այսինքն այս պատմության առողջական խնդիրները սկսվել են հենց ձեզանից ու այն էլ 76 թվականին։ Որքանով է ձեր ուսերին, Տիկին Նորիկ, ինչքանով եք դուք կարողանում երեխաների թորների խնամքը վերցնել ձեզ վրա։ Ուղղակի ես իմ կարողանում ենք, էլ մի քիչ գոյատևում ենք, բայց երեխեք այն չեն։ Դուք ապրում եք մյուս որդու հետ։ Չէ, մենք… Դուք էլ եք առանձին ապրում։ Առանձին ենք, տեղներս շատ փոքր է, և Զոհրաբենց է, և իմս, և մյուս տղայի։ Ինչ ապշեցրել էր ձեր պատմություններից մեկը, երբ ծննդատնից երեխաներին բերել եք, ու դուք հաջորդ իսկ օրը երեխաներին թողել եք ամուսնու խնամքի տակ ու գնացել եք գյուղում հարևանների տունը մաքրելու, որի համար հայացներ են մաքրել։ Առօրյան էլ ձեր ուզում եմ միասին նայենք, եթե չկա աշխատանք, ինչպես ասում են, տան տնտեսուհին երբեք հանկիստ չի կարող նստել։ Ահա այսպիսին է ծովինարի առօրյան։ Ամբողջ օրը ասեմ երեխաներով եմ զբաղված լինում,
հետո որ ասենք քնածնում եմ արդեն տան գործերով, իսկ եթե ասենք կանչում են ինչ որ գործ անելու, իրանց ասենք այդտեղ մարդիկ կան, ասենք փող ունեցող, որ ասենք կանչում են իրանց տները 1000-ով, 2000-ով հայաթ եմ մաքրում կամ տուն եմ մաքրում կամ ինչ որ բան, իսկ այդ ընթացքում ամուսինս է երեխաներին նայում, ինչեւ ես վերադառնում եմ գործից։ Այստեղ ամաններն ենք լվանում, լվացք են տանում։ Ամեն անգամ երեխաներին դնելուց, որ քնեն, փալասների տակը մաքրում ենք, ասենք հավաքում ենք, որ ասենք տենանք կարիճ կա, շատ անգամ պարկում ենք գետնին, խաղ են անում, մենք էլ նայում ենք, մաքրում ենք, որ ուշադիր ենք էլի երեխաներին դեպ։ Բարեկամներ, ոնց տեսակ տան մեջ անգամ պահարան չունեք, չէ՞ դուք։ Եվ վարագույր չունեք։ Ոչ մի բան։ Եթե թույլ կտաք, ես ուզում եմ իրենց մեզ պահարան նվիրել մեկ եւ վարագույրներ։ Շնորհակալ ենք իհարկե, ինչ թույլ տվության մասին է խոսքը։ Որովհետեւ ոնց նայեմ իրենց հագուստները տոպրակներով դրված էր մահճակալի կողքին, ավելավա մեծ պահարան, այդ ամենը դասավորեք, հա, պահարանի մեջ եւ ասեմ բարոկ մաշեք։ Շնորհակալություն։ Իրականում այն աշխատանքները, որոնք դուք անում եք, ոչ միշտ է որ ժամանակին է եւ հնարավորություններին համապատասխան է, դուք բավական շատ պարտքեր եք կուտակել երեխաների սնունդի հարցը լուծելու համար։ Այո։ Ինչպես են դրանք գոյացել։ Դե անցած տարվանից, որ մենակ աշխատում էինք այդ կաթի համար, որ երեխաներին կաթ հասցնենք, դաժե սոված ենք մնացել, բայց աշխատելու ընթացքում աշխատել ենք, բերել ենք, ասենք կոպեկները միացրել ենք իրար, որ մենակ երեխաների կաթ ու տակդիրները հասցնենք, օրա եղե սոված ենք քնե կամ մոմի ճրակի տակ ենք քնե, մենակ երեխաների կաթը գա հավաքվի գումարը, որ 3 օրը 1 գումար կաթ էինք առնում, դե պարկով չեն տալիս, մեր դիմացը որտեղ որ ապրում ենք խանութ կար, այդից անցած տարվանից պարկով ուտելիք վելմիշել բան, միչև հիմա արդեն պարկը բավականին մեծացել է, այլ արդեն էդ էլ չի տալիս։ Լավ, ո՞ կոմունալ վճարումները դուք եք անում։ Ամիսա լինում ես եմ անում, ամիսա լինում իրենք են անում։ Ամիսա լինում, որ չեն անում։ Ենք ամառվա ամիսների ես եմ վճարել, հիմա մի լույսի տակ ենք մնում։ Բայց միայն այնուամենայնիվ այդ մարդկանց, ովքեր տրամադրել են ձեզ այդ բնակարան, կարելի է շնորհակալություն հայտնել։ Համաձայն եմ, շնորհակալության կարելի է։ Ես գիտեմ նույնիսկ նրանք իրենց հնարավորության սահմաններում էլ փորձում են օգնել ձեզ, ինչով կարողանում։ Այո, շնորհակալություն, այո, պետք է շնորհակալություն հայտնենք։ Որքան եք պայմանավորվել, որքան կարող եք մնալ այդ։ Ինքան ժամանակ, միչև որ այդ անասունը կա այդ գոմում, միչև այդ պահակությունը կա։ Մենք մինչև մարտ ապրիլ։ Իսկ կներեք հագուստների հարցը, էլի իրանք են, հա։ Հա, իրանք, իրա հարսի, իրա աղջկա։ Դրա համար եմ ասում, շնորհակալություն է պետք հայտնել այդ մարդկանց։ Այո, շնորհակալություն, բրավո։ Ես բացի շնորհակալությունից համոզված եմ, որ իհարկե օգնություն դուք կստանաք եւ կիսաբացը ձեր մեջքին կկանգնի այս հաղորդաշարը, բայց մի հարց ունեմ ծնողներին տալու։ Չեք կարծում, որ ձեր համատեղ միասին կյանքը որոշ հարցեր, որոշ չափով կթեթևացներ։ Կես ժամ մեկը պահի երեխային, կես ժամ մյուսը պահի, այսպիսի ընտանիքներ կան եւ ոտք են կանգնում։ Մենք դա ցանկություն չենք ունեցել, որ ոչ ես փոքր տղաս, ոչ մեծ տղաս ինձանից առանձինապես։ Այո, բայց ի բնավ այն բանի, որ բնակ տարածքը մի փոքր սենյակում իհարկե հնարավոր է երկու ընտանիք, չեմ ասում 100 ու որդի, երկու ընտանիք մի փոքր սենյակում։ Իհարկե ոչ։ Այն մեր հիմնականում պրոբլեմը, մեր ամենացավալի հարցը դա է, դրա համար։ Պարոն Մուրադյան, այստեղ տեսնում ենք ինչքան աղքատության մեջ, ինչքան մարդկային բարձր վե հարաբերություններ կան։ Եվ նրանք խոսքը զույգին է վերաբերում, Զոհրաբին ու Ծովինարին, ուզում եմ տեսնել, թե ինչպես են խնամում իրենց փոքրիկներին, Արթուրին ու Արամին։ Ամեն անգամ երեխաների շորերը վերցնելուց թափ ենք տալիս, ասենք որ բլոճներ չլինի մեջը, կարիճ չլինի, դե արդեն վախեցել ենք, թափ ենք տալիս, նոր հագցնում ենք։
Մի քանի հատ շոր է երեխաների համար ձմեռային, դաժը ձմեռային շորել չունեն, սրանք էլ այդ տնորենն այստեղ այս տանը տնորենն է բերել երեխաներին, իր փոքր թորնիկների շորերն է։ Չեք հավատա, որ ես ա մեր տանացը։ Ինքը չայաճճին է, բայց տարբերում ենք ծնված օրվանից էլ, ես տարբերել եմ։ Դե տարբերում ենք նրանով, որ մեծի վրա, առաջնեկի վրա, տուտուզիկի վրա ինչ-որ նշան կա, իսկ նրանը չկա։ Անկեղծ եմ ասում, ձեր պարզությունը ուղղակիորեն ոգևորում է, նույնիսկ այն հանգամանքը, որ պետք է երեխաներին հասկանալու համար ով ով է, պատկերացմեք, ես նույնիսկ երեք խմբագրությունը երբ որ տեսա այս տեսանյութը, ասում եմ, պատկերացմեք տանը հումորն է, ինչ իրավիճակ է, դու որ մեկն էիր, Արտուրիկը թե Արամիկը, մի հատ շալվարը տիճացրու տեսնեմ, մոտավորապես այսպես է։ Իհարկե շատ ուրախ եմ, որ ձեր ընտանիքի հետ ծանոթացանք և գովազ չկարծեք, բայց պետք է խոսեմ ևս մի անգամ կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարի բարձր կարևորության մասին, որովհետև եթե այս հաղորդաշարի լուրջ աշխատանքը չլներ, շատ ու շատ մարդիկ, այդ թվում նաև մենք չէինք հավատա այն բանին, որ առաքինությունը կա, ապրում է, շատ ուրախ ենք, և ձեր խնդիրները կլուծվեն, մի անգամայն համոզված եմ, որտեղ մարդիկ այս դեպքերը տեսնելով են զարմանում, վատ դեպքերից այլևս չեն զարմանում, իսկ սա զարմանալի է, պինդ մնացեք, օգնությունը չի ուշանա։ Այո, Սոնա։ Եվ մի հարց եմ ուզում ուղղել և պնդում անել, դուք ձեզ երջանիկ մարդ համարում եք։ Այո։ Այո։ Միանշանակ դուք երջանիկ եք, մենք ծանոթ ենք շատ, բարեկեցիկ պայմաններում ապրող մարդկանց, ովքեր չունեն նման ներդաշնակ ընտանիք, նման հոգեկան հավասարակշռություն և սիրող, չգիտեմ ոնց ասեմ, հարաբերություններ։ Շնորհակալություն ձեզ, օրինակ դարձեք մյուս ընտանիքների համար։ Ես ես ամենակարևորը առողջություն եմ աղթում ու ինչքան կարող եմ ես խոստանում եմ ձեր ընտանիքի կողքին կանգնած եմ։ Հիմա մեր եթերում փոքրիկ դադար, որից հետո կծանոթանանք ճուտոների հետ, իհարկե տաբատները չեն կիջացքի, բայց հաստատ կտարբերենք Արթուրին և Արամին։ Օրվա ցանկացած ժամին աշխարհի յուրաքանչյուր կետից դուք կարող եք դառնալ բարերարք, այցելեք մեր պաշտոնական կայքը, ծանոթացեք պատմությունների և կատարեք ձեր նվիրատվությունը, եռակի wfrf.am, կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամ Հայաստան և Family Rescue Fund Միացյալ Նահանգներ։ Վերադառնալով, ես ուզում եմ տեսնեք, թե երեխաները որքան համով են և ինչպիսին մեր տեսախցիկը տեսավ Արթուրին և Արամին, նայեք։ Մեր տաղավար են արդեն մտնում պուչուրները։ Արդուրին տրինձը։ Լավ, հիմա դուք արդեն ասեցիք Արտուրին տվեք ինձ, Արամը ձեր մոտ է, եվ որ տաբատը իջացրած չեր ու չկար տուտուզիկի վրայ այդ նշանը, ոնց տարբերեցիք բա։ Արտուրիկի ստեղ փոքր նշան ունի։ Նաև էտեղ ունի։ Ու Արտուրիկի դեմքը մեծ կլորը տա, ինքը փոքր է։ Որն է ավելի ավազակը։ Արտուրիկը։ Արտուրն է ավելի ավազակը։ Ու ասենք, եթե խամ մարդ լինի իրանց չտարբերի, որ դնեն չոչանելու գետնին, պարզ երևում Արտուրիկը ասենք չոչանում, իսկ Արամիկը տուտուզի վրա դեպի առաջա, սղալով առաջ գնի։ Մենք երկար մտածում էինք ինչպիսին անել այս երեխաների անակնկալը, և քանի որ նրանք ավազակներ են ու բավական լուրջ ավազակներ են, մենք որոշեցինք, որ մենք ծովահեն պիտի դառնանք միասին։ Ես խնդրում եմ բերեք մեր ընդհանուր խաղալիքը տաղավար։ Սա իմ ու ձեր նավակն է, եկեք միասին տեղավորվենք մեջը, ոպ, ոպ, կարող ենք բացել մեր նավի
դռները, բա գլխարկները։ Հիմա մենք այս հանգիստ բացեք։ Ես քեզ։ Ես քեզ։ Ես ինչքան գիտեմ, ինձ էլ են նույնիսկ պատրաստել։ Հիմա տեսնենք, թե ես ոնց եմ ստացվում։ Ու հետ այսպես էլ խաղալու ենք, հա։ Երևի սա այսպես է դրվում, հա։ Ահա։ Ուջուրներ խաղում ենք թրերով։ Ես քեզ։ Քեզ վերցնում։ Ջուտո։ Հուսամ, որ օփ մի քիչ դժվարությամբ, բայց հուսամ, որ երեխաների համար սա առաջին փոքրիկ նվերը կլինի։ Ու վստահ եմ, որ մեր այցը չի ուշանալու։ Թող սա լինի իրենց համար արդեն նախատեսված փոքրիկ նավակը, որով նրանք կլողան դեպի երջանկություն ձեզ հետ միասին։ Շատ շնորհակալ եմ։ Սա կիսաբաց լուսամուտներն են, ձեր արձագանքին էլ սպասում ենք հարգելի հեռուստատեսով։ Մեր ու ձեր միջոցով այս ընտանիքը վստահ եղեք, ավելի երջանիկ կկարողանա դառնալ։ Առողջ ու երջանիկ եղեք առաջնահերթ դուք, կհանդիպենք ցտեսություն։ Ճուտոներ, ուզում եք առաջինը դիտել մեր բոլոր թողարկումները, կիսաբաց լուսամուտները YouTube-ում միացեք մեր ալիքին սեղմելով այ այստեղ։